Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից հետո ըստ թուրքական լրատվամիջոցների Էրդողանը հայտարարել է, որ ըստ էության Հայաստանի ղեկավարը իրեն խնդրել է, այսպես ասած, օգնել Ադրբեջանի հետ բանակցություններում։ Թուրքիան ինչով կարող է օգնել այսպես այս բանակցություններին, հաշվի առնելով, որ գիտենք, ինչի Թուրքիան այս տարածաշրջանում չկա, Ադրբեջանի ավագ ընկերը չեք զգացել, դա 44-օրյա պատերազմը չեք զգացել։ Թուրքիայի դերակատարման մասին բոլորդ էլ երևի գիտեք, թե էլի պետքա երկենք, որ Ստամբուլը արյանցով դիսարկենք, մոռացեք, պետքա գնալ դեպի խաղաղության և դիմելը կամ խնդրելը, դուք ասում եք խնդրել, դիմելը, որտեղ տարածաշրջանային բոլոր տերությունները, նաև գերտերությունները պետքա միտված լինեն խաղաղության հասնելուն։ Թուրքիան էլ անելիք ունի, ես նորից հիշեցնում եմ, եղել է մի ժամանակաշրջան գերիների հետ կապված, որտեղ երբ որ անձամբ ես նկատեցի, որ Էրդողանը գնաց հայկական եկեղեցի և իր, չգիտեմ, մտերիմի, ոնց է կոչվում, պանի Խիդան, հոգեհանգստին մասնակցում էր, ես անմիջապես Արման Բաբաջանին առաջարկեցի ինձ ուղեկցի, որտեղ ճեմարան էր ավարտել Արման Բաբաջանը, գնանք վեապարի մոտ և ես ունեմ ասելիք և խնդրանք վեապարին։ Գնացել ենք, ես չեմ հանրայնացրել մեր հանդիպման մասին, արել է դա Արման Բաբաջանը և դա ճիշտը։ Ես վեապարին առաջարկել եմ, որ մեր պատրիարքը Ստամբուլում առաջարկի, որպեսզի գերիների հարցում ունենանք Թուրքիայի ղեկավար կազմի աջակցությունը, մասնավորապես պարոն Էրդողանի։ Ես գիտեի, որ պատրիարքը կարող է այդպիսի խնդրանքով դիմի։ Կարծում եմ, որ այդ խնդրանքը գերիների հետ կապված, որ Ադրբեջանին, չեմ ասում ճնշման, բայց առաջարկը ավելի լսելի, հասանելի դարձնելու տեսանկյունից, այնուամենայնիվ դա տեղի ունեցավ և նախագահի աշխատակազմը Թուրքիայից օգնականի կարգավիճակով գիտեմ, որ գնացել է և ճշտել է, թե ոնց ենք դա անելու։ Հայաստանի Հանրապետությունը, պետական ինստիտուտները բնականաբար անթույլատրի կներ, որպեսզի մենք խնդրենք, դա հոգևորական էր և եկեղեցու նաև առաքելություններ էր, խնդիրներով նաև մասնակից լինել։ Դա եղել է, հիմա ես չեմ կարող ասել դա ինչ արդյունք տվեց, որտեղ մենք արդյունք տեսել ենք, դա արդյոք դա նպաստեց այդ արդյունքին, բայց պետք է փորձել ամեն ինչ։ Խաղաղության հասնելու համար, կարծում եմ, պետք է բոլոր միջոցները կիրառել։ Պարոն Քոչարյան, Նիկոլ Փաշինյան, մի վարկյան, այսպես են գնում։ Չէ, այս թեման շրջանակներում այրակուրուչ հարցեր կարող ատանեք։ Դուք որ ալիք ենք հա երկուսը, խնդրեմ։ Դեռ չեն տեղափոխվել։ Տեսեք, բոլորը տեղափոխվում են, տեսաք Տիկին Ջեբեջանը գնացել է Տրիբյուն։ Կարող եք դուք էլ գնաք, տեսեք ֆակտորը մեր ընկերը նախկինում ուրիշ տեղ էր։ Մեկա, դուք անթատ փոխվում եք։ Չէ, ես կայուն եմ մնում։ Դուք կայուն, իսկ որտեղա ձեր սեփականատերը վերադարձավ։ Ոչ, շատ լավ, անցնեք ձեր։ Մակի անդոնից Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եթե անհրաժեշտություն լինի սահմանադրությունը փոխել եւ հաստատ խաղաղության համաձայնագրին, նաեւ դա կարվի։ Այսինքն սրանով ուզում եմ ասել, որ Ադրբեջանի հերթական պահանջն է կատարվում։ Ոչ։ Եվ ինչպես կգում եք։ Դուք չգիտեք, որ խաղաղության հասնելու համար պետք է ամեն ինչ ունենա, բայց սահմանադրության փոփոխությունը պահանջով չի։ Սահմանադրության փոփոխություն իրականացնողը Հայաստանի ժողովուրդն է։ 27 թվականը։ Հայաստանի ժողովուրդն է 27 թվականը, բայց հիմա ո՞ր թիվն է։ Հիմա 24։ Դա լի մոտ 24-ը գնա, 25, հետո կլինի 26, հետո չգիտեմ, մենք մեր ձգտումներին մենք ինչ ձևով ենք համախմբված հասնում, խոսքը խաղաղության մասին է, որտեղ ինքներդ էլ գիտեք, որ այդ ձգտումները մեկի համար այլ բնույթի է, մյուսի համար իշխանության խնդիրը, այն մյուսի համար լրիվ այլ նպատակ են, իսկ օտար տերությունների համար օպերատիվ նշանակությունը մի քիչ այլ նպատակները հետապնդում։ Այսինքն, երբ որ Փաշինյանն ասաց, որ սահմանադրությունը կփոխվի ինքնակառուցումներ 2027 թվականին։ Ես չգիտեմ, ես չեմ այդ Փաշինյանը ասած այդ չեմ լսել, դուք հիմա ասում եք, եթե սահմանությունը մենք 26 թվին փոփոխություններ չունենք, սահմանությունը փոփոխող հանձնաժողովը այդպիսի օրակարգի մասին դեռ չի խոսել, դուք ինչից եք ելնում, որ 27-ին է, թե 28-ին, ես տեղյակ չեմ, անցեք մի սերս։ Պարոն Քոչարյան, ես մի հատ հարց ունեմ, մեր 4-րդ տարելիցն է պատերազմի վերսկսման և այդ պահին դուք որպես հանձնաժողովի, ժամանակավոր հանձնաժողովի նախագահ, ժամանակավոր, քննիչ հանձնաժողովի նախագահ, կարող եք ասել, որ ձեզ համար ընդգծվել են, ձեր համար գծվել են այն շրջանակը։ Այո, սպասեք հարցը։ Գիտեմ ինչ եք ասում։ Այն շրջանակը, որը մեղավորություն ունի պատերազմի պարտության մեջ, անձինք, օղակներ, ձեզ համար տեսանելի են։ Այո։ Եվ կարող եք մի քիչ բացել դա։ Ոչ։
Նորմա եւ ես կարծում եմ, որ եթե կարողանա ընդդիմությունը այդ գործիքը ճիշտ օգտագործի, ինքը շատ օգտակար գործ կանի։ Ես օրինակ կարող եմ ասել, որ մեր քննիչ հանձնաժողովը, թե քարորիայի, թե 44-րդ կարողացավ հիմնական պաշտոնյաներին բերի ազգային ժողով եւ լսի նրանց կարդա նրանց կողմից հաստատված բազմաթիվ փաստաթղթեր եւ ունենա եզրակացություն։ Հիմա լավ են արեստեղծել են, ես ողջունում եմ։ Պարոն Քոչարյանն երեք հայտնի դարձա, որ արդարադատության փոխնախարարը հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ես ինչ անեմ։ Դուք դժգոհ եք այդ նշանակումից, որ Մինասյանն ասում է, որ սա մանր խարդավանքների հետևանք է եւ պարլամենտարիզմի դեպքում պետք է լինի քաղաքական պատասխանատվություն։ Դուք ազատություն ռադիոկայանն եք, արձագանքում եմ հետ հիմա։ Ես կուզեի, որպեսզի Գրիգոր Մինասյանը համառություն կարդա։ Արտարության նախարարը փաստորեն համառություն չի կարդացել եւ չգիտի, որ падգամավորները խժդժություններով չեն զբաղվում։ Նրանք համառությամբ իրապահված իրենց լիազորությունները իրացնում են։ Ես կարծում եմ այն գործընթացը, որը կապված էր նույն արտադատության, համակարգի առողջացման եւ այլն, վերջնաշով ոչ մեկի համար գաղտնի չի, որ մեր ժողովուրդը դժգոհ է երկրում արտադատության ռեֆորմների ընթացքից կամ բովանդակությունից եւ կադրային քաղաքականությունից։ Հիմա Պարոն Մինասյանը իրենք շատ անթույլատրելի վտանգավոր հայտարություն արել, արտահայտության նախարարը ազգային ժողովի պատգամավորներին մեղադրում է խարդավանքների մեջ։ Դա կներեք, համարական կարգի հետ կապված մի հատ բանավոր տեքստ է, ո՞նց։ Այ դրա հետ կապված, կարծում եմ, ազգային ժողովը, եթե պարոն Մինասյանը մնալու է նախարար, պետք է գա այստեղ բացատրություն տա, ով է խարդավանքով զբաղվող պատգամավորը։ Կհրավիրենք, եթե պետք լինի, չեմ ասում խոսքը, բայց այդ հայտարարությունը ինքներդ էլ հասկանում եք, որ դա շատ վտանգավոր հայտարարություն է, ընդ որում հնչեցված գործող արտահայտության նախարարի շրթունքներից, այսինքն ինքը հեռացել է, այլ որ ձեր սեփականատերը Մինասյան իր տեղում է։ Հիմա ես ավարտում եմ այս հարցի շուրջ, այլ հարց չտեք։ Պարոն Մինասյանը, ես խորհուրդ եմ տալիս, լավ խորհուրդ չեմ տալի, լավ կլինի, որպեսզի համանրությունը նորից ընթերցի։ Իսկ նրա հրաժարականի հարցը մնում է օրակարգում հատկապես։ Հրաժարականի ո՞ր հրաժարականի մասին է խոսքը։ Ստորագրահավաքը ուրիշ է, դա իրավիճակի հետ կապված ստորագրահավաքը, հրաժարականի պահանջի հետ խնդիրը համանրությունը տալիս է իր լուծումները, դուք խառնում եք ամեն ինչին։ Դուք տեսնում եք հրաժարականի պատճառը սպայն, ավել եւս երեքվա։ Ես երեքվա փոխնախարի հրաժարականի սկի բանը չէի տեսնում, ել չեմ ասում քրեակատարողականի ղեկավարի հետ կապված, կարող էլի հրաժարականներ լինեն, դա արդեն ազգային ժողովի քննելի հարցը չի։ Ազգային ժողովը իր ստորագրահավաքի հիմքում տեսել է, թե ինչ հարցերի շուրջ է, որ կան դժգոհություն եւ արժի, որպեսզի դրա բացատրությունները մենք ունենանք եւ ունենանք որոշում։ Բայց ավարտել է համաձայն չի Գրիգոր Մինասյանը, որովհետեւ դա համարեց խարդավանք։ Տեսեք, ես նորից ասում եմ, դուք լավ չզկալեցիք, հա ոնց որ։ Գրիգոր Մինասյանը իրավունք ունի падգամավորի արած գործողությունը որակավորում տա այն էլ խարդավանք եւ անձնական է։ Գրիգոր Մինասյանը թողնա համառություն կարդա, լավ չի կարդացել։ Ուրիշ նոր պատերազմի ուրիշ բաղը այսօրվա թեմային վերադառնանք, քան որ պատերազմի սկսման տարեթից է նոր պատերազմի տարածաշրջանում այս պահի այս պահին ոչ Պարոն Քոչյան, իսկ ազգային ասեք ո՞ն է դրա երաշխիքը, մեր զինված ուժերի բարեփոխումները։ Այո, այդքան։ Պարոն Քոչյան, իսկ սահմանազատման դուք ինչո՞ւ շատ հարց տվեցիք, ազատությունը սպառեց իր հարցերը։ Դուք այսպես, ես հարցնեմ։ Այո, սահմանափակվել։ Դուք շատ հարց տվեցիք։ Ազատության էլ չեմ պատասխանելու հաշվերը։ Պարոն Քոչարյան, ներկուսակցական խնդիրներ կան, որովհետև եթե մի կողմ ներկուսակցական որոշակի անդամներ քաղաքացիական պայմանագրի կողմեն Գրիգոր Մինասյանի հերրասման մյուսները չեն ստրում, ըստ էության ներսում խնդիր կա։ Ոչ, ըստ էության հիմա կայացվում է պարլամենտական ժողովրդավարության իսկությունը։ Շատ լավ գործընթաց է։ Պարլամենտը ժողովրդական երկիր ենք, չէ՞, առաջնային մանդատ գրող
շենքն ազգային ժողովի եւ այնտեղ ազգային ժողովի պատգամավորները կարող են իրենց տեսակետները դնեն եւ ստանան պատասխանները ինչ կա դրա մեջ։ Բայց ամեն դեպքում ի՞նչ է նշանակում մերը, նրանցը եւ այլն։ Պարոն Քոչյան, ամեն դեպքում այդ բոլոր որոշումները ստորագրում է Նիկոլ Փաշինյանը անձամբ, այսինքն փոխնախարար եւ այդ դժգոհությունները Փաշինյանի առաջարկովա, որ կուսակցության շրջանակներում եղել են շատ անկեղծ լսումներ։ Չգիտեք այդ հրապարակում է, քննարկումներ շատ լուրջ, ընդ որում արտահոսք է եղավ ու լավ էլ հրապարակ թերթից մարդ չկա այստեղ։ Լավ էլ հրապարակ թերթը եւ մյուս որոշ լրատվամիջոցները, ասես ոնց որ օնլայն ընդդեղից լսումները լսում էին։ Եվ այդ լսումները շատ անկեղծ են եղել, եւ այս ընթացքում էլ նաեւ եղել են այսպես բացատրություններ, փաստերի ստուգումներ, արձանագրումներ, իսկ այնտեղ բազմաթիվ փարցեր են եղել, փաստեր են արձանագրվել այդ դժվարությունները դապա այո, եղել են բազմաթիվ եւ հիմնական զեկուցողները նաեւ այս ընթացքում լծված են եղել այդ փաստերի մեկնաբանությունները ներկայացնելուն եւ այլն եւ այլն, բայց ուսի դա ամբողջացվի, բնականաբար տեղի ունեցել ստորագրահավաք։ Ես ինչքան գիտեմ, ստորագրությունները արդեն ներկայացված է քաղաքական մեծամասնության, հա, խմբակցության ղեկավարությանը, որպեսզի ըստ ընթացակարգի նա իր բավարար։ Դուք միացել եք ստորագրահավաքին։ Երբ որ ցուցակը հրապարակվեք, տեսնեք ով է միացել, ով չի միացել։ Պարոն Քոչյան, Կարեն Անդրեասյանի հիմնանել է քննարկում, որ Մինասյանի դուրս ինքնա քննարկել, ես այդպես կարդացի, որ ասես, եթե Մինասյանը գնա, ես էլ գամ, չգիտեմ ինչ կանովա ճիշտ, բայց իրանք ոնց որ թե իրար հետ շատ մտերիմ են։